Խելացի ղեկավար կուզենք ունենանք։ Ոչ, իսկական ոչ ղեկավար ժողովրդին տիրական ուխի ունենա։ Մեզ ինպես ղեկավար է պետք, որ մտածի ժողովրդի մասին։ Ամենակարևորը, թող քիչ ըմ թերի աշխատի, բայց սուտ չխոսա Փաշինյանի պես։ Առավոտից իրիկուն սուտ կխոսա։ Հենց դու որոշեցիք այդ ձևեր, մեզի պետք է ղեկավար շնորհքով ամեն ինչը տեղը տեղին, պատերազմ չլինի, այդքան մարդիկ մահացան, 4000 հոգի մարդ, սելն է հեշտ։ Սա երեխեքը մնացին որբ։ Տերերնով էլ չկա, ինչ տերերնով։ Ինչ ղեկավար է մեզ պետք, բնականաբար ներկայիս վիճակում ոչ բարի, ուժեղ, կամային հատկություններով, դիվանագիտական մեծ ճանապարհ անցած, փորձառու, երկրին խաղաղություն բերող, պաշտպանության անվտանգության մասին մտածող, բանակը զինող, կրթությունը որակյալ դարձնող, գործարաններ, ֆաբրիկաներ ստեղծող, առողջապահությունը բարելավող, բոլոր կամային հատկություններով օժտված մի հատ մեծ լիդեր։ Ուժեղ, բարի, հայրենասեր։ Աշտաշ, ասենք ժողովրդի շահերը պաշտպանող, խաղաղարար։ Խելացի ղեկավար է պետք, որ ամեն ինչից խելքը հասնի, ամեն ինչից։